Western Armenia TV եթերում այսօր կզրուցենք հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանի հետ։ Ողջույն, պարոն Քորթոշյան։ Ողջույն։ Պարոն Քորթոշյան, վերջերս լույս տեսավ Վարձքանդեսը։ Խնդրեմ պատմել այդ մասին, ինչ է իր մեջ ընդգրկում, ընդհանուր նկարագիրը։ Սա հերթական համարն է, Վարձ 14-ը։ Երկար տարիներ Վարձքը չէր դպվում և անցած տարի մենք հովանավորությունը ստացանք Կալուս Գյուլբենկյան հիմնադրամից և նորից սկսեցինք վերահրահարակել։ Առաջին 13-րդ համարը դրանից հետո առաջինն էր, երկար տարիներից հետո նվիրվեց մեր տնօրեն Սամվել Կարապետյանի հիշատակին, իսկ երկրորդ համարը 14-ը արդեն նորից սկսանք տեղադրել գիտական հոդվածներ, հայագիտական հիմնականում։ Այստեղ օրինակ կարող եմ ես ձեզ ներկայացնել մի քանի հոդվածներ։ Առաջին հոդվածը, ինչ են ենթարկվում Արևմտյան Հայաստանի պատմական հուշարձանների թուրքական ցուցանակները։ Վերնագրիտ արդեն պարզ է, թուրքական տարբեր աղբյուրներում և տարբեր հրատարակված գրականության մեջ միշտ պատմական տեղեկությունները խեղաթուրված են, և սա մեծ բնույթ է, այսինքն համատարած բնույթ է գրում, և դրա պատասխանները հայկական կողմը շատ քիչ է տալիս։ Ցուցանակներու դեպքում մենք երբևէ պատասխան չենք տվել, և այս շարքը սկսել է հենց Վարձքի 4-րդ համարից։ Բարբերաբար մենք ներկայացնում ենք ցուցանակներ, մի քանի ցուցանակներ ամեն մի հոդվածում, և ցույց ենք տալիս հենց այդ ցուցանակներում արված կեղձիկները, պատմական կեղձիկները, որոնք միտում ունեն խապել նաև զբոսաշրջիկին, որը եկել է այն հուշարձանը տեսնելու։ Անշուշտ շատ քիչ են այն հուշարձանները, որ պահպանվում են, հիմնականում ավերվում են Թուրքիայում, իսկ նաև այն քչերը, որ պահպանվում են, նաև նրանց մոտ դրված ցուցանակները խափում են զբոսաշրջիկին, որը միշտ պետք է հակառակ լինի։ Պարոն Քորթոշյան, Թուրքիայում նման բան են անում, և գուցե թուրքական կառավարության տեսանկյունից դա նորմալ է իրենց համար, երբ որ փորձում են իրենցը ներկայացնել, կամ ոչ իրենցը, բայց ամեն դեպքում ոչ հայկական ներկայացնելը։ 1940-ական թվականներին, երբ Խորհրդային Հայաստանին հնարավոր էր, որ վերադարձվեր որոշակի հատվածներ Արևմտյան Հայաստանից, այդ ժամանակ հայ և վրացի գիտնականները պետք է որոշեին, թե այդտեղի հուշարձանները և պատմական կոթողները հայկական են, թուրքական են, վրացական են և այլն։ Եվ վրացի գիտնականները մեծամասամբ ասում էին, որ իրենցն են դրանք։ Մենք ունենք ապացույցներ, որ դրանք հայկական են, այլ ոչ վրացական, ինչպես հիմա թուրքերն են խեղաթյուրում, վաղը կարող են նույն բան անել վրացիները և ներկայացնել, որ Արևմտյան Հայաստանը դա վրացական հողեր են։ Հիմնականում վրացիների ախորժակը Դայքի հուշարձանների վրա է, հայ կախկեդոնական Դայքի հուշարձանների վրա է, և ամբողջ Արևմտյան Հայաստանի հուշարձանները չէ, որ ուզում են յուրացնեն, և նաև հիմա էլ նրանք մեծ աշխատանք են տանում Դայքում գտնվող հուշարձանների մեծ մասի մոտ, իդեպ ավելի շատ են պահպանվել, քան այլ շրջանների հուշարձանները, որովհետև երևի հենց համարվել են վրացական թուրքերի կողմից, բոլորի մոտ ցուցանակները տեղադրվել են և թուրքերեն, և վրացերեն, և համագործակ ցապար վրացի գիտնականների հետ, այսինքն նրանք այսօր էլ այդ գործը անում են։ Իսկ ինչով է պայմանավորված հենց այդ տարածաշրջանը։ Որովհետև որոշ ժամանակ Տայքը, Տայքի իշխանությունները նաև ենթակա են եղել Վրաստանի, վրացական թագավորությանը, և քանի որ Տայքում կախկեդոնական, հայ կախկեդոնական թագավորություն կար և բնակչություն կար, սա է հիմնական իրենց թեզը, արձանագրություններ կան եկեղեցիների վրա, որոնք վրացերեն են, քանի որ կաթողիկոս, այսինքն ավելի ենթակա էին վրաց պատրիարքին, այսինքն պատմական որոշ այսպիսի խնդիրներ կա, որը դեռ ամբողջական ուսումնասիրված էլ չի, բայց վրացիները ճանում են ամեն ինչ ներկայացնել քաղաքականորեն նրանց օգտին։ Իսկ
Մենք ինչպես կարող ենք իրականությունն ապացուցել, արդյոք ունենք փաստեր։ Բազմաթիվ ունենք, անշուշտ շատ ունենք, այսինքն շատ փաստեր ունենք եւ արխիվային նյութեր, բայց նաեւ նրանով զբաղվող գիտնականներ երևի կամ քիչ են, կամ չի կարևորվել այս հարցը, այսինքն նյութեր, թեզեր պատրաստելու մեծ հնարավորություններ ունենք։ Իսկ այս մասին երկխոսություն եղել է վրացի գիտնականների հետ, ովքեր իբրև թե ուսումնասիրել են այդ ամենը եւ պարզել, որ դա հանկարծ վրացական է։ Փորձեր եղել են, բայց չի հաջողվել։ Փորձել եղել են նաեւ մեր Սամվել Կարապետյանի կողմից, եւ դրա արդյունքը եղել է, որ նա արգելափակվել է այլևս Վրաստան մտնել։ Այսինքն այսպեսի փորձեր եղել է։ Հիմա ես չեմ ուզում շատ մանրամասնել այդ թեմայով, բայց փորձեր եղել են։ Շատ լավ։ Իսկ ձեր հաջորդ արդեն աշխատությունը ինչ է ներառում։ Այստեղ տարբեր հոդվածներ կան, կա Սամվել Այվազյանի Փիրումաշենի եկեղեցին եւ նրա ճարտարապետական վերլուծությունը, Արցախից է Սարուշեն գյուղի Փիրումաշեն հնավայրի եկեղեցի մասին է, կա նաեւ Սամվել Կարապետյանի Պատմական քաղաք Անի թուրքական գրքի գրախոսականը եւ այնտեղ ներառված կեղձիկների բացահայտումը։ Իսկ ինչի մասին է խոսվում այդտեղ։ Այնտեղ հիմնականում Անիի պատմությունն է ներկայացնում, բայց ամբողջությամբ թուրքական աչքով եւ թուրքական տեսանկյունից, եւ կեղձիկները բացահայտել է հենց Սամվել Կարապետյանը։ Կա նաեւ Արթուր Դամիազյանի հուշեր, սա բուն աղվանքի տարածքից է։ Արթուր Դամիազյանը հիմա գտնվում է Ռուսաստանում, բնակախտվել է, եւ իր մանկության եւ երիտասարդության հուշերն են։ Կա Խաչեն Տորբանդլի դամբարանի արաբերեն արձանագրությունը, իդեպ Խաչեն Տորբանդլին արդեն Աղդամում էր գտնվում, Աղդամի շրջանում էր գտնվում եւ հանձնվեց Ադրբեջանին։ Ճարտարապետության գոհար է, հայ ճարտարապետների ձեռքով կառուցված մահմեդական պատվիրատուի համար Շահիկ Վարպետն է կառուցել, եւ այստեղ հենց արձանագրությունը տարիներ ընթերցվել էր այլ կերպ, ճարտարապետի անունը միտեղ Շահբենզար, միտեղ տարբեր ձևերով, բայց այս նոր ընթերցմամբ արդեն հաստատվում է, որ ճարտարապետը Շահիկ Վարպետն է, եւ նաեւ շատ նման է Եղվարդի եկեղեցուն իր ճարտարապետությամբ։ Սա է ներկայացնում հոդվածում։ Ունենք հետում Կահաննա Թարվեդյանի Հայ եկեղեցաշինական գործունեությունը Ռումինիայում, Ռումինիայի հայ գաղութի մասին է, եւ այնտեղ կառուցված հայկական եկեղեցիների պատմության մասին։ Ունենք Սամվել Կարապետյանի վիմագրական մանրապատումներ, հիմնականում Արևմտյան Հայաստանի եկեղեցիների շինարական արձանագրություններն են, և տարբեր արձանագրություններ մանրապատումների տեսքով, որովհետև շատ գեղեցիկ նաև պատմում է հենց այդ հուշարձանի մասին, որոշ տվյալներ է տալիս։ Ունենք շատ կարևոր մի հոդված, Ստույգ թվագրված ամենահին խաչքարը, 866 թվի, ուրեմն Ստույգ թվագրված խաչքարերը քիչ են, հին խաչքարերը քիչ են, եւ մինչեւ հիմա ամենահինը, որ հայտնի էր, նորից Սամվել Կարապետյանի հայտնաբերած 876 թվի Հորտում գյուղատեղիի խաչքարներ, սա դրանից 10 տարով ավելի հին է, եւ այսպիսով Վաղուհաս Արցախի Վաղուհաս գյուղից է, եւ այսպիսով այս հոդվածով մենք արդեն 866 դառնում է ամենահին թվագրված խաչքարը, 866, այսինքն որովհրեն թիվը արձանագրված։ Անշուշտ ավելի վաղ խաչքարեր կան, բայց անթիվ են դրանք, թվականը հստակ ներկայացված չէ։ Ունենք նաև Հանուն Կիլիկիո հայկական թագավորության նահատակված Սրբ Ֆիլիպի մասին մի հոդված, ուրեմն այս տապանակարն է, որը գտնվում է Տարսոնի թանգարանում, դրա մասին է, տապանակարից
գրչանկարը արված եւ դաբանակարի երեսին արկա է Սր Ֆիլիպի պատկերը, մենք համեմատելով նաեւ ծերագրերում արկա հանդերսանքի հետ վերակազմել ենք նաեւ Սր Ֆիլիպի պատկերը, որը նահատակվել էր 1352 թվին Տարսոնի ճակատամարտում։ Պարոն Քորտոշյան, այն բոլոր վայրերում, որտեղ որ եղել եք, նկարել եք եւ դուք եւ պարոն Կարապետյանը, դրանից հետո երբ ինչ-որ մի բան է փոխվել, բնականաբար վստահ եմ, որ կոնտակտներ միշտ պահել եք տեղի բնակչության հետ։ Արդյոք զանգահարել են կամ ինչ-որ մի կերպ տեղյակ են պահել, որ ինչ-որ խնդիր է առաջացել, եկեղեցին փլուզվել է կամ, չգիտեմ, խաչքարերը եկել կոտրել են, նմանատիպ ինչ-որ ինֆորմացիաներ ձեզ անդադար հասնում են եւ որն է լինում ձեր արձագանքը։ Այո, կապը պահում ենք հիմնականում այն բոլոր վայրերում, որտեղ հիմնականում Արևմտյան Հայաստանում ահազանգները ավելի քիչ են լինում, քան նոր հայտնաբերված ինչ-որ խաչքար, ինչ-որ բեգոր եւ այլն։ Այսինքն ավելի շատ մեզ ուղարկում են նոր նկարներ, հայտնաբերված հողի տակից դուրս բերված ինչ-որ խաչքարի կամ ինչ-որ իրի, կամ ինչ-որ բեգորի, ճարտարապետական, կամ տեգուս գդածոյի, որովհետև գանձախույզություն, ահրելի գանձախույզություն է կատարվում Արևմտյան Հայաստանում, եւ այդ գանձախույզության արդյունքում հայտնաբերվում են բազմաթիվ եւ գդածոներ, եւ ճարտարապետական բեգորներ, եւ խաչքարեր, եւ եկեղեցու մնացորդներ, եւ բերդի մնացորդներ, եւ այդ դրանք մեզ ուղարկում են խնդրելով նաեւ տեղյակ պահել, թե ինչ է դա։ Որոշների վրա նույնիսկ հայերեն արձանագրություններ են լինում, ամենտեղ խնդրում ենք, որ մեր ճաշակին համեմատ նկարեն, որ նաև հետո օգտագործելին են նկարները, որովհետև մասնագետներ չեն, հերախոսով այս կոմից են նկարում, այն կոմից են նկարում, մենք նաև իրանցից խնդրում ենք, որ ճակատային նկարեն եւ սովորացնում ենք ինչ-որ մի ձև, դրանից հետո ենք օգնում, որ նաև ունենանք այդ լուսանկարները։ Պարոն Քորտոշյան, վստահ եմ, որ ամբողջ Արևմտյան Հայաստանի այն ամենակարևոր կոթողները նամանավանդ նկարել եք եւ ունենք դրանց արձանագրությունները։ Ուրֆայի պատմական եկեղեցում վերջերս թուրք երիտասարդը խորոված արեց եւ դա ներկայացրեց, որ ուզում է դրանով ուշադրություն հրավիրի խոնարհվող եկեղեցու վրա։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Եթե համատարած երկրում ավիրում են, վերջերս Քյուտահյայի եկեղեցին կարծելով ավիրվեց ամբողջական, եթե այդ երկրում ամբողջապես ավիրում են ամեն ինչ, այսինքն մենք որտեղ որ գնում ենք, տեսնում ենք ավիրված, բացառապես երևի Իստանբուլում, դե ուրեմն գոհ պիտի լինենք, որ միան խորոված է արել, ես ուրիշ բան մեկնաբանություն չեմ կարող տամ, այդ երկրում ավելի վատ բաներ ա լինում, քան խորովածը, ճիշտ ասած, լրիվ ամբողջությամբ ավերում են, գետնի հավասար են անում։ Դե ուրեմն գոհ լինենք, տվել ենք, իրանցն ա եղել արդեն, եւ մենք գոհ պիտի լինենք։ Մի բանի օգտագործում են, խորոված են անում, չեն ավիրում։ Կարող է մի օր էլ կան ուշքի կան, ասեն, «Էլ լավ, սրանից հետո խորոված չենք անի ու նորոգում ենք»։ Իսկ բայց որ լրիվ ավիրեն, ի՞նչ ա լինելու հետո։ Էլ չի լինելու հետո շարժանա։ Ինձ համար խորովածը, ճիշտ ասած, չի գիտեմ, այնքան ավելի վատ բաներ եմ տեսել արված եւ շարունակաբար արվում, որ այդ խորովածը ինձ համար վատ չի երևում։ Պարոն Քորտոշյան, վարձ հանդեսը կրկին երբ կհրատարակվի, երբ եւ արդեն ինչ կներառեք դրա մեջ։ Հերթական համարը 15-ը կլինի տարվա կեսին, երևի հունիս ամսին, բազմաթիվ հոդվածների վրա աշխատանքներ կան, եւ այս պահին չեմ, այսինքն վստահ չեմ կարող ասեմ, թե որ հոդվածները կներառվեն, բայց տարբեր հոդվածների, բոլորն էլ հայագիտական եւ տարբեր ընդգրկմամբ տարածաշրջանային, այսինքն եւ Արցախից կլինի, եւ Արևմտյան Հայաստանից կլինի, եւ նաեւ Վրաստանից կարող է լինի, այսինքն տարբեր շրջանների եւ Սփյուռքից կարող է լինի, ընդհանուր տարբեր շրջաններից հոդվածներ կընդգրկվեն։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Նմանապես ես շնորհակալ եմ։
Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էինք հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանի հետ։ Կհանդիպենք։